անցյալով խոսեցիր, այսօր զբաղված չես թատրոնում։ Ես ստացա այդտեղից այն ամեն ինչը, ինձ ինչ հարկավոր էր, մի քիչ էգոիստաբար հնչում։ Ինչու հիասթափվել էիր։ Այդ բառը չի համապատասխանում ինձ համար։ Ինչ մտահոգություններ ունի Անի Լուպեն։ Ես մտահոգված եմ, որ խաղաղ լինի ամեն ինչ։ Կարողանալու ենք նրանց հնարավորություն տալ ենթադրելու, որ դա արտահամուսնական կապի մասին է։ Ես իրավունք չունեմ ինչ-որ մարդու անուն սենց հրատարակել, եւ որ իրա որոշումը չկա։ Չես մտածում գոնե այդ ուղությամբ։ Գոնե, այսինքն գոնեն նշում եք, որ վախենում եք միայն այն լինելուց։ Չէ, ես առհասարակ քիչ բաներից եմ վախենում։ Ես ընտանիք շատ եմ սիրում։ Ողջույն։ 24 TV-ի եթերում կրկին ռանդևուն է։ Այս երեկո զրուցելու եմ սիրված դերասանուհի, երգչուհի Անի Լուպեի հետ։ Բարի երեկո, Անի։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերս չմերժելու։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Անի, դու հասարակության մեջ լայն ճանաչում ու սիրված կերպար դարձար Ազիզյաններ սիտքոմից հետո։ Այդ համընդհանուր սերը, այդ համընդհանուր ճանաչումը, երբ փողոցով քայլելիս անգամ չունեիր հանգիստ, այսօր կարծես ստեղծագործական դադարում լինես։ Ինչով է պայմանավորված այդ ամենը, ինչու չենք տեսնում քեզ այլևս շատ հաճախ եթերային նախագծերում։ Որպես այդպեսին եթերային նախագիծ միայն Ազիզյաններն է եղել, եթե անկեղծ ասեմ, կան հրավերներ, ուղղակի սենց իմ սրտով չի, պետքա այդ նախագիծը ես սիրեմ, այսինքն այդ նյութը կարդամ ու զգամ, որ ես հաճույքով եմ դա անելու։ Եթե չսիրեցի, չեմ մասնակցում, հենավոր, որ ինչ-որ նախագծի մեջ լինեմ, հա, դա ինձ համար մի քիչ իմ ցանկություններից վեր բաներ շատ քիչ եմ կարողանում անել։ Այսինքն ես գերադասում եմ ինչ-որ ընթացք չլինել, քան անընդհատ լինել հենավոր նախագիծա երևաց, այսինքն ինձ մոտ քանակը երբեք որակ չի ապահովել։ Բայց այդ ակտիվությունից հետո այս պասիվ շրջանը արտիստի համար ինչպիսին է, չի թուլացնում արդյոք։ Չի, չէ, եթե այդ կողմն է պասիվ, այսինքն այդ հերոստատեսային նախագծերը, ուրիշ կողմով ակտիվ է, այսինքն ես երգում եմ, ես աշխատում եմ, նոր բաներ եմ պլանավորում, նկատի ունեմ, եթե այդ եթերում չես, գուցե դա է զգացվում, որ դու պասիվ ես, բայց այդպես չի։ Անի, դու մասնագիտությամբ մյուզիկլի դերասանուհի ես։ Այո։ Ցավոք սրտի, հազվադեպ, եթե չասեմ, ընդհանրապես չեն բեմադրվում մյուզիկլեր։ Բայց դու այն արտիստներից ես, որ պատիվ ես ունեցել միջազգային նախագծով հանդես գալ իբրև մյուզիկլի դերասանուհի, խոսքը Sunset Boulevard-ի մասին է։ Համագործակցելով այդ նախագծի անդամների, ռեժիսորի հետ ու դրանից հետո նորից վերադառնալով հայկական իրականություն, զգացողությունների մասին արի խոսենք։ Շատ ծանր էր, չեմ կարող խոսել, իսկապես ոնց որ մտնում ես երազանքիդ մեջ ու դուրս ես գալիս ուտեղից, այդ ընթացքը հետ վարժվելու շատ ծանր էր, բայց այդ էմոցիաները այնքան շատ էր, մի քիչ շատ երկար ձգվեց, հա, պահում էր, պահում էր, բայց հետո դուրս եկա, որովհետև ես ստացա շատ լավ էներգիա, շատ հետաքրքիր դասեր, որոնք որ սկսեցին ինչ շարունակական պահել այդ ռիթմի մեջ, այսինքն դու ավել բաներ ես իմանում այդ առումով, ու ինքը քեզ շատ երկար պահում է, ճիշտ է, չես խաղում այլևս, բայց դու այդ էներգիայի մեջ մնում ես, եւ հետո ասեմ, որ դրանից առաջ էլ Նայրեն բեմադրեց էլի մանկական Եվրատեսիլը 2022 թվականներ, հա, այդ հեքիաթը, այդ մյուզիկալը, ոնց որ ասած, ցենց չզգացի պակասը, պակասը, հա, ցենց դա եղավ, դա էլ է շատ շքեղ ու շատ լավը, դա եղավ, հետո նա եղավ, ցենց ասեմ դեռ պահպանվում է այդ էներգիան։ Բայց տես, մենք ունենք այդ ներուժը, հա, արտիստների պակասը կարծես թե չունենք պրոֆեսիոնալ մակարդակով առնվազն, դահլիճային պայմանները գոնե ունենք, ինչն է խանգարում, որ այսօր
չեն բեմադրվում այդպիսի գործեր։ Գիտեք, ես կարծում եմ, օրինակ մենք ունենք շատ լավ դերասաններ եւ դերասանուհիներ ունենք, անգամ այնց մարդիկ, որոնք իրանք էլ չգիտեն, որ իրենց մեջ կա այդ էներգիան, այդ ուժը, այդ երաժշտությունը, հա։ Ես կարծում եմ, առաջին հերթին պակասա մասնագետի, musical regisseur-ի, որովհետև դա շատ կարևոր է, որ լինես հենց musical regisseur, որովհետև դա տարբեր է լրիվ։ Եվ կարծում եմ ծախսը, գումարը, ես չգիտեմ ուրիշ նախագծերում, բայց ինքը բավականին մեծ գումար է պահանջվում, իսկապես եթե ուզում եք նույն ստանդարտներով լինի, Broadway-ի ստանդարտներով, ինքը իսկապես մեծ գումար է պահանջվում։ Դե յուրաքանչյուր լավ աշխատանք լավ ներդրումներ է պահանջում, բայց եթե մենք չենք անում դա, կարծես թե դեգրադացվում է մեր հասարակությունը, ու պետք է մենք նաև մեր առջև, հա, արտիստները խնդիր դնեն իրենց առջև հասարակությանը կրթելու ու զարգացնելու։ Ես համաձայն եմ, ուղղակի ես մի քիչ մտավախություն այդ առումով չկա, որովհետև այս նոր սերունդը, այս որ կա, իրենք շատ ավելի զարգացած են եւ այդ ամենից տեղեկացվում են, ուրիշման որ չեն կարողանում այստեղ ներկայացումներ նայել musically, բայց ինֆորմացիան ավելի շատ է, քան մեր ժամանակով էր, բայց իհարկե լավ կլինի, որ բեմադրվի, այդ եմ ասում, մասնագետներ չկան։ Այ խոսեցիր նոր սերնդից, ինքդ աշխատելով թատրոնում, անմիջական կոնտակտի մեջ լինելով հանդիսատեսի հետ, որը ամենալավագույնն է արտիստի համար, այսօր որքանով է մեր երիտասարդությունը հետաքրքրված թատրոնով ու հանդիսատեսի շարքում, ինչ տոկոսայնություն է կազմում երիտասարդությունը։ Բավականին մեծ, բավականին շատ, լավն են, իսկապես լավն են։ Ես շատ եմ ներկայացումների ընթացքում մեր բեմը, որ մոտ էր, ես նկատում էի, որ բավականին երիտասարդներ կան, շատ ավելի փոխվել է սերունդը ու իրենք հաճախում են, իրենց հետաքրքիր է։ Չգիտեմ, ես չեմ նկատել, որ ես սիրում եմ այս սերունդը, լավն է։ 90%-ը ավելի զարգացած են, ավելի հետաքրքրված են մշակույթով, չեն դուր գալիս։ Կարծես անցյալով խոսեցիր, բեմը մոտ էր հանդիսատեսին, այսօր զբաղված չես թատրոնում։ Չէ, ես 15 տարի աշխատեցի կամերային թատրոնում Արա Երնջակյանի, դրանից առաջ էլ աշխատել եմ, եթե կհիշեք, երաժշտական թատրոնում, երաժշտականում 5 տարի էլ այդտեղ եմ աշխատել, մի քիչ ավել։ Ես դուրս եմ եկել թատրոնից, հիմա ուրիշ բաներ եմ փնտրում, այսինքն նույն գծով, բայց ես ստացա այդտեղից այն ամեն ինչ, ինձ հարկավոր էր, մի քիչ էգոիստաբար է հնչում, բայց ես շնորհակալ եմ Արա Երնջակյանին, որովհետև ինձ շատ բաներ սովորեցրեց, ու ես հիմա էլ հաճախում եմ, գնում եմ այնտեղ, շատ եմ սիրում բոլորին, իմ ընկերներն են բոլորն էլ, բայց ես հիմա մի քիչ ուրիշ պլաններ ունեմ։ Հարցազրույցներից մեկում ասել ես, որ ուզում եմ թատրոնից բացի մի ուրիշ բանով զբաղվել, ու հիմա էլ քո քայլերը կարծես թե այդ ասացիդ հաստատմանը եկան, ինչու հիասթափվել էիր, կամ այլևս թատրոնից ստանալու բան չէ։ Չէ, բացարձակ, այդպիսի բան չէ, չէ, դա քո մաշկի եւ մարմնի մեջ է, չեմ կարող հիասթափվել, որովհետեւ այդ բառը չի համապատասխանում ինձ համար։ Ես ուղղակի նկատի եմ ունեցել ուրիշ բան փնտրելու, այսինքն իմ մասնագիտությամբ ուրիշ բան փնտրելու, այսինքն ոչ թե ուրիշ գործ, ուրիշ մասնագիտություն, չնայած ինչու ոչ։ Հիասթափություն չի եղել, զուտ դա է պատճառը, ես ուղղակի դադարեցրել եմ, միտքդ մի քիչ շատ անընդհատ զբաղված լինում, հա, մի քիչ ինձ հարկավոր էր, որ իմ միտքը ազատվի յուրաքանչյուր տեղից, որպեսզի ես հասկանամ, ես ինքս էլ ինչ եմ ուզում, որովհետև այդ տարիների ընթացքում հավեսա, դու անդադ գնում ես, ամեն օր աշխատում ես, ու հաճույք ես դրանից ստանում, բայց նաև գալիս եմ, որ
հստակ դե պետական թատրոն է, այդ ներկայացումների օրեր կա, ժամեր կա, ու դու ասես մի քիչ ավտոմատացվում ա կյանքդ։ Մի պաուզում ես դադարեցնես, մի հատ հանգստանաս, հասկանաս, տեսնես էլ ինչ։ Հա, ինքդ ինչ ես ուզում, որովհետև այդ դե նորմալ է աշխատ, յուրաքանչյուր աշխատանք իր ժամերը ունի, իր պարտականությունները ունի, մի քիչ ուզում ես այդ պարտականություններից դուրս գաս քեզ ինքդ զգալու համար։ Այն ամենին, ինչին դու հասել ես, քեզ հեշտ չի տրվել։ Այսօր ապրում ենք մի իրականության մեջ, երբ շատ հեշտ է դարձել հայտնի դառնալ, հա, կարող է մի պրիմիտիվ ուղղակի հասարակության ականջահաճո ինչ-որ տեքստերով տեսահոլովակ նկարահանել TikTok-ում ու դառնալ հայտնի։ Այդ տարբերության մասին արի քեզ հետ խոսենք, դու օրինակ ինչպես ես ընկալում դա, որովհետև ունենալով մեծ լսարան, նույն քո Instagram-յան հարթակում, այդքան էլ ակտիվ չես, հա, գոնե գովազդների առումով, եւ չես ծառայեցնում դա իբրև երկրորդ վաստակման աղբյուրի, բայց շատ ու շատերը մի քանի շաբաթում այդ ամենը ունենալով վաստակում են, ո՞նց ես դրան նայում։ Լավ, ես դեմ չեմ։ Ինչ երևույթ տեղի ունենում, այսինքն դա յուրաքանչյուր մարդ պատասխանատու է իր կյանքի համար։ Այսինքն այն, որ ես շատ երկար տանջանքով եմ հասել այս ամեն ինչին, դա չի նշանակում, որ դա է ճիշտ ճանապարհը։ Գուցե մեր ժամանակով լիներ այս ամեն ինչը եւ հենց այդպես հեշտ լիներ, այսինքն, բայց այդ դժվարության մեջ գիտեք ինչ կա, ու ես կարծում եմ դա դիմացին զգում ա դա քո մեջ, այսինքն ինչ երկու օրում դառնաս ճանաչված, ինչ երկար ճանապարհ, այսինքն դու ավելի հասուն ես, պատրաստ ես այդ ճանապարհը անցել ես, ավելի կայուն ես, ավելի վստահ ես քո ուժերի վրա, ավելի չկոտրվող ես դառնում այդ դեպքում, հա, քան կարծում եմ, որ դեն շատ արագ եւ ավելի բան իմաց ես դառնում, ավելի խելացի ես դառնում այդ ընթացքը։ Ի վերջո ուղին տալիս է։ Այո, այդ ընթացքը շատ մեծ կապ ունի։ Բայց նաեւ դեմ չեմ, որ հիմա այդպես է, որովհետեւ ես որ շատ բավ մարդ եմ, այսինքն ինձ ոչ մի բան չի խանգարում։ Չէ՞ որ բոլորիս տրված է, օրինակ նույն հաջողությամբ մենք ինքներս ունենք այդ երկու ձեռքը, երկու ոտքը, ամեն ինչ Փառք Աստծո, ինչ Աստված բոլորին ա տվել, այսինքն չկա ինչ որ մամ խի ա հիմա այդպես, հիմա այդպես ա, այսինքն դու էլ կարաս մտնես այդ դաշտը, չմտնես, ուզում եմ ասեմ, դա ինձ չի խանգարել երբեք։ Դե նույն հաջողությամբ դու ունես տեսքը, ունես միտքը, այդ քո նշած երկու ձեռքը եւ մեր օրերի ամենակարևորագույն գործիք սմարթֆոնը։ Այո։ Ինչու դու չես անում այդ ամենը։ Ես հաճախ չեմ անում, ասեմ որ անում եմ, բայց ոչ հաճախ։ Ինչ որ բաներ դուրս գալիս է անում եմ, ինչ որ բաներ, ես մի քիչ սրտի մարդ եմ, այսինքն իմ սիրտը ինչպես ուզեց, ես այդպես պիտի անեմ։ Այսինքն ինչ որ պարտադրված բաները մի քիչ քիչ եմ անում։ Գուցե եւ դա էլ վատ է, օրինակ կան այնպես պարտադրված բաներ, որ դա օգնում է քեզ ավելի հեշտացնում ամեն ինչ։ Բայց մի քիչ ունեմ այդ բնավորությունը, պիտի ինձ թուր կա, պիտի սիրեմ, պիտի ուզենամ։ Ասել ես մի անգամ, որ լինում են օրեր, երբ դու չես մտածում առհասարակ ինչ որ բանի մասին, քեզ տալիս ես միայն անջատելու ու ընթերցանության։ Այո, մենք հիմա ապրում ենք դժվարին օրեր առհասարակ։ Ինչպես է հաջողվում այդպես անջատելու եւ չմտածելու քո գաղտնիքի մասին արի բարձրաձայնենք, մենք էլ դրանից սնվենք ու մենք էլ օրինակ վերցնենք, ո՞նց ես կարողանում։ Գիտեք, դա պետք է հետագա քայլերի համար, այսինքն դու օր ես վերցնում ու ինքդ քեզ լիցքավորվում ես, հեռախոսներում ո՞նց ես լիցքավորվում, որ ինքը աշխատի, երբ որ ինքը ավարտվում է, ինչ էլ տեղի ունենա, ինքը անջատվելու է, այսինքն վատ ժամանակաշրջան լինի, լավ լինի, ինքը միևնույնն է ստեղծված, որ ինքը պիտի անջատվի, պետք է լիցքավորվի, այսինքն ես այդ լիցքերը վերցնում իմ սիրած գրքերից, երաժշտությունից, ֆիլմ եմ նայում, այդ օրը նվիրում եմ ինձ, չեմ մտածում բացարձակ ոչ մի խնդրի մասին, ոչ մի լավ ու վատ բանի մասին, կենտրոնանում եմ տվյալ բանին, ինչ որ կատարում եմ, ու ես դրանից էներգիա եմ վերցնում, որ հետո հաջորդ քայլերս կարողանամ անեմ, այսինքն որտեվ այդ
միտքն էլ, որ գալիս է, պետք է մի քիչ հանգիստ լինես, որ լավ մտքեր գա, կարողանաս դա, որովհետև այդ կարողա լավ մտքեր գա, դու այնքան անթատ խառն ես, մտածում ես ու դրանք անտեսում ես, իրենք գնում են։ Դրա համար պետք է մի քիչ sense, օրինակ, վերցնել այդ պաուզան ու հետո որ կարողանաս առաջ գնաս։ Իսկ այսօր ապրելով այս հասարակության մեջ, ի՞նչ մտահոգություններ ունի Անի Լուպեն առհասարակ։ Մտահոգություններ հասարակության վերաբերյալ։ Մեր շուրջ տիրող իրավիճակի վերաբերյալ։ Դե ամենակարևորը ես անկեղծ եմ ասում, ես գոհ մարդ եմ կյանքից ու ես միշտ ուզում եմ ուղղակի խաղաղություն լինի, հա, մնացած այդ մաներ, մուներ բաները, յուրաքանչյուր մարդ բնավորություն, էություն, այսպես տարբեր պատճառներ, միևնույնն է լինում, հա, ու ես ուղղակի մտահոգությունս նա է, որ խաղաղ ապրեն մարդիկ եւ առողջ։ Ուզում եմ, շատ եմ ուզում, որ այդպեսի լինի, մնացած այն մաներ, մուներ, այդ կրքերը, այդ վատ շրջանները բոլոր տեղերում ա լինում։ Մենակ ես մտահոգված եմ, որ խաղաղ լինի ամեն ինչ։ Անի, շատ են ասեկոսեները, խոսակցությունները քո շուրջ։ Հա՞։ Այո, քո համարցակ կերպարների, ֆոտոշարքերի, այլևայլ քո անունը մարդկանց հետ կապելու շուրջ։ Իսկապես։ Արի խոսենք այդ մասին ու բարձրաձայնենք, թե ինչ է կատարվում այսօր Անի Լուպեի անձնական կյանքում։ Ահա, հիմա որին պատասխանը։ Անձնականից սկսենք ու շրջագայենք։ Նորմալ է անձնական կյանքը։ Ի վերջո հայտնվել է այն հրաշագործը, որ պետք է լինի Անի կյանքում։ Հրաշագործ բառը երևի լսել եք, հա՞։ Այո, շատ եմ, հա, ես։ Անձը պետք է հրաշքներ գործի, որ կարողանա լինել Անիի կողքին։ Անպայման։ Հրաշքները դա մեծ ինչ որ աներևակայելի բաների մասին չի, հա, դա շատ կարա մաներ, շատ փոքր լինի, այսինքն։ Չգիտեմ ոնց պատասխանեմ։ Ես միշտ հարցազրույցներում ու առհասարակ իմ կյանքում միշտ ասել եմ, ես միշտ սիրահարված եմ։ Այսինքն դա ոչ միայն անձին, այլ կյանքին, օրվան, տվյալ երևույթին ես միշտ սիրահարված եմ, որովհետև ես հասկացել եմ մի քիչ ավելի հասուն արդեն տարիքում, որ ամեն ինչ միշտ է սերն է։ Ու հա, ես միշտ սիրում եմ։ Շնորհակալություն, դա փիլիսոփայական պատասխան է։ Եվ պատասխանելով իմ հարցին, դուք ուզում եք իմանալ մարդ կա ու որ ես։ Այո, մարդ կա Անի Լուպեի կյանքում։ Այո։ Իսկ ինչու է նա շարունակում համառորեն թաքցնել այդ պաստա։ Ես բազմիցս նշել եմ, որ եթե ինչ-որ մեկը իմ կյանքում հայտնվում է, հա, դա իր իրավունքն է, որ բարձրաձայնվի թե ոչ, հա, այսինքն ես ինքս չեմ կարող ուրիշի անձը ինձ բարձրաձայն ասել։ Երբ որ կգա ժամանակը, երբ որ ցանկություն կառաջանա, անպայման դրա մասին կզրուցեմ, կասեմ եւ կկիսվեմ։ Անի, քո այս խոսքից ես վստահ եմ, որ շատանալու են նոր ասեկոսները, այսինքն կարողանալու ենք նրանց հնարավորություն տալ ենթադրելու, որ դա արտահամուսնական կապի մասին է, ինչ ասել է նրա որոշումն է այդ անձի հետ հարաբերություններում դու։ Օրինակ, չէ, նայեք, սխալ հասկացաք, ես իրավունք չունեմ ինչ-որ մարդու անուն սենց հրատարակել, երբ որ իր որոշումը չկա դրանում, այսինքն դա իմ իրավունքը չի։ Բայց այսօր դու քեզ երջանիկ համարում ես նրա կողքին։ Այո։ Շատ ես սիրում երեխաների։ Ահա։ Ու յուրաքանչյուր աղջիկ արդեն սեռահասունացման տարիքից սկսյալ պատկերացնում է իր հետագան, իբրև մայրիկի, Անի Լուպեի կյանքում այս պահին այդ ուղությամբ ինչ աշխատանքներ են տարվում։ Ես երեխա միշտ եմ սիրել, հա, միշտ ինձ անգամ փոքր ժամանակ, որ հարցնում էին, որ մեծանաս, ինչ մասնագիտություն ես ընտրելու, ով ես դառնալու, ես միշտ չգիտեի, ասում էի մամա, ես գիտեի մասնագիտությունն է, հա, ես դա իսկապես շատ եմ սիրում երեխաները, շատ եմ ուզում ինքս ունենալ եւ Աստծո կամքով դա այնպիսի բան է, որ չեմ կարող ես ինքս։ Խանգարող ի՞նչ հանգամանքներ ունի։ Ոչ մի, ոչ մի, դա ոնց որ ասած գալիս է այդ ժամանակը, հա, դու ինքդ չես որոշում։
դա պլանավորված ինչ-որ բան չի ինձ համար, դա աստծօրդնությունն է, որ կարծում եմ մի օր կգա։ Ի վերջո այսօր ապրում ենք ժամանակներում, որ կարծեմ թե այդքան էլ պարտադիր պայման չէ ընտանիքի լիարժեք կազմի առկայությամբ երեխա ունենալը։ Չես մտածում գոնե այդ ուղությամբ։ Գոնե, այսինքն գոնեն նշում եք, որ վախենում եք միայն գոնե լինելուց։ Չէ, ես առհասարակ քիչ բաներից եմ վախենում։ Ես ընտանիք շատ եմ սիրում, բայց ինձ համար ինչ որ լոզունգ չի այդ ամեն ինչը, հա։ Ես նկատի ունեմ երեխան, որը որ դու չես կարող դա պլանավորել, ասի շուտ ցենց անեմ, որովհետև շուտ մի հատ երեխա ունեմ։ Հա, այսինքն ես կարծում եմ, որ դա պիտի լինի Աստծո կամքով։ Անի ռանդեվուի այս հատվածում մի քանի բլից հարցեր ակնկալելով անկեղծ պատասխան։ Իհարկե։ Ինչի համար ես ափսոսում։ Օյ, ինչի համար եմ ափսոսում։ Լեզուներ սովորելու մանուկ հասակում։ Ինչը երբեք չես ների։ Չգիտեմ, անկեղծ չգիտեմ։ Գուցե հիմա ասեմ չեմ ների, բայց տվյալ պահը կա ներեմ, դրա համար եմ միշտ աշխատում եմ հստակման չասեմ, որովհետև մտածում ես, որ չես ների, բայց ինչ-որ բան, բայց գալիս այդ պահը դու ներում ես, դրա համար եթե անկեղծ ուրեմն չգիտեմ։ Քիչ առաջ ասացիր, որ քիչ բաներ կա, որոնցից վախենում ես, ինչից ես վախենում։ Վախենում եմ փակ տարածքներից։ Եվ վախենում եմ կորցնել հարազատ մարդկանց եւ մարդ կորցնելուց եմ վախենում հարասարակ։ Դու քեզ Հայաստանի Հանրապետությունում ամբողջությամբ ռեալիզացված արտիստ համարում ես։ Այո։ Ինչը կփոխեիր քո մեջ, եթե հնարավորություն ունենայիր։ Ինչը կփոխեի։ Ամեն քոնդիկը բաներ կա, որ կփոխեմ։ Եթե ինձ համար անկեղծ չէ, շատ չեն, բայց կփոխեի մի քիչ զննայ ավելի պատասխանատվության զգացողությունը կփոխեի ինքս իմ հանդեպ, ոչ թե ուրիշի։ Հա, որովհետև ես դիմացինի հանդեպ պատասխանատու եմ միշտ, այդ զգացողությունը ունեմ ընկերներիս հանդեպ, բայց ինքս իմ հանդեպ կզննայ ավելի պատասխանատու լինեի ինձ համար։ Եթե ոչ Հայաստանի Հանրապետություն, որ երկրում կուզեիր ապրել։ Յուրաքանչյուր երկիր, որտեղ տարին 12 ամիս սամառ է։ Թերևս Բրազիլիան եմ սիրում, բայց կարար այնպիսի տեղ լիներ ու ջուր լիներ անպայման, ծով, ինչ-որ ջուր։ Մարդ, ով գիտի քո մասին ամեն ինչ, կա այդպիսին։ Ես ինքս չգիտեմ իմ մասին ամեն ինչ, ուր մնաց, երևի չգիտեմ, երևի բացի Աստծո ոչ մեկ չգիտի։ Չէ, չկա, ես բաներ անում, որ ինքդ, չէ, մինչև վերջ դու ինքդ քեզ չգիտես։ Չէ, չկա այդպիսի մարդ։ Վերջին անգամ երբ ես արտասվել ան։ Ջղայնությունից 3։ Ռանդեվուի շրջանակներում իմ նախորդ հյուրը հարց է հղում հաջորդ հյուրին, չիմանալով նրա անունը։ Նախորդ հյուրս երգիչ Գուրգեն Դաբաղյանն էր։ Լսենք Գուրգենի հարցը ուղված քեզ, վերադառնանք պատասխանին։ Բարի։ Հետաքրքիր է, որ հնարավորություն լիներ հայտնվել ապագայում կամ անցյալում, որը կընտրեր եւ ինչի համար կընտրեր։ Օ, ես ինչ հարց է, հնարավորություն լիներ։ Շատ լավ հարց էր, ապագայում չէ ուզենա, որովհետև սպասումներս կավարտվեր, գնեստը սպասում ես ու չի գիտես ինչ աններ, հետաքրքիր է։ Թերևս կուզենայի գնայի անցյալ, և շատ կուզենայի անցյալում այդ փոքր ժամանակից ինձ մի քիչ հետևը, ասենց կողքից ինձ տեսնել, ոնց է մեծացել, որովհետև մենք հնարավորություն չունենք, չենք ունեցել շատ այդ վիդեոների, ֆոտոների, հա, ու մի քանի հատ նապաստակի հետ որ ֆոտոյում նկարում էր եւ հրապարակում։ Կամ հրապարակում զուգապատի։ Ես կուզենայի գնալ անցալ, ասենց կողքից մի քանի տարի իմ հետ մեծանայ ու ինձ տեսնեի, ես ինձ տեսնեի ոնց եմ մեծացել, հա, ինչքան էլ ինչ-որ փոքր տարի, օրինակ 3 տարեկանից ինձ ինձ հետևեի, տեսնեի ոնց եմ մեծացել, ինչ եմ սիրել, որովհետև ինչքան է պատմեն, դե անդադ այդ մանրուքները չեն հիշի, չէ։ Ես կուզենայի ինձ տեսնեն փոքր ժամանակ։ Եվ քո հարցը ուղված իմ հաջորդ հյուրին։ Օյ, Գուրգենը շատ լավ հարց էր տվել միջալոց։ Ես երբեք չէի մտածել, օրինակ, որ ինչ կուզենամ գնամ այնտեղ ու ինձ տեսնեմ։ Դաժան հարց եմ տալիս, ուղղակի հետաքրքիր է, հա։ Օրինակ, եթե ասենք կամ պիտի
չտեսնես, այնտենց է ինչ-որ բան է ստեղծվել, որ կամ պիտի չտեսնես, կամ պիտի չքայլես. Այդպես է, ուրիշ տարբերակ չկա, ընտրություն է, կամ պիտի չտեսնես, կամ պիտի չքայլես, որը կընտրեիր, ուրիշ տարբերակ չկա, այդ երկուսն է, այդպես վատ տեղ ես ընկել, ու առաջարկը այդ երկուսի, ավելի լավ որը կլիներ. Շնորհակալություն. Ձեզ համար, միստիկ հարցեր, բայց հետաքրքիր այն, ինձ էլ հետաքրքիր. Եվ իբրև ամփոփում, նկարագրիր ինքդ քեզ մի քանի բառով. Ես դժվար է, չգիտեմ, տարբեր, բայց ամեն դեպքում որպես բնավորություն կայուն, հստակ, ներող, բայց նաև ավելի ուժեղ, քան ինքս ես մտածում եմ, սիրող երևի, սիրող, չգիտեմ, ինձ դժվար է ինքսից նկարագրեմ, որովհետև ես անթադ այդ 24 ժամ ընթացքում սենց փոփոխվում եմ, տարբեր եմ լինում, ես սիրում եմ, որ օրինակ ինձ ինչ որ ասեն, օրինակ դու այ սենց ես, ես էլ ասեմ հայ իրոք, բայց ամենակարևորը ես մարդասեր եմ, ես դա զգացել եմ, ու դա շատ լավա, որ ես ունեմ, որովհետև ես սիրում եմ մարդկանց սիրել. Շնորհակալ եմ քեզ, ես լեմ շնորհակալ, գեղեցիկ ու անկեղծ զրույցի համար. Ես լեմ շնորհակալ հրավերի համար ու հետաքրքիր հարցերի համար. Հիշեցնեմ, որ այսօր զրուցակիցս դերասանուհի, երգչուհի Անի Լուպեն էր։ Շարունակեք հետևել 24-ին, կհանդիպենք։